Դրամով 54 միլիարդ դրամ մղսած մարդը ոչ ճանաչվի սնանք, փողեր նուր են։ Այս մարդը համ խարդախ է, համ սնանք է, համ բոմժ է։ Բա բոմժը մասնակցում է ազգային ժողովի ընտրություններին։ Հա, այն որ կուսակցությունների սրա հետ գնացել էր ընտրությունների, Տիգրան Արզախանցյան, արի գրական հանգարճ չպատասխանես, դու քո ոճի մեջ, որ ասում ես անդունդի եզրին ենք։ Ես հիմա ուզում եմ հասկանալ այդ տղաը, դու այդ քո դաուն դեմքով, որ դեմքիդ նայում է, ոնց որ գենետիկական հիվանդ ունես, օլիգոֆրենիա, առաջին հայացքից, քո օլիգոֆրենիկ դեմքով դու ոչ ես կարացել 54 միլիարդ բանկի ինչումը դնես այդ տղաը։ Ես ապշա, այն վրացում է, ինչու ապշած ես լճակ, պետրոս դույան, դագաղի մեջ շուր, մուտոն են գավ, մուտոն դիվանից են գավ, 54 միլիարդ, հլ դեմ ինչ էր հասկցել, դե բութա չէ, թիվը եկորդակարը, սա շիմուշկ են թրավ կոկորդի խեղթվմա, քիսո ջուրտ ու մերավ եսի, այս ոչ ես սրանց մամանար է մոր մեջ, Արթուր Դավթյան, դու հարկադիրը վերահսկող դատախազ ունես, բայց մեթելը դատախազիտ կա չի մոտը տասատաղաճան, 15 թվից ես մարդ ուրա վարույթա 54 միլիարդի, մի կոպեք հետ բերել ենք,